Հայտար արվում է կաստինգ, թեշ խոհանոց, նոր մեծածավալ խոհարարական հերոստա շոուին մասնակցելու համար։ Եթե խոհանոցը ձեր տարերքն է, դուք սիրում եք պատրաստել և երազում եք մասնագիտություն դարձնել այդ հոբին, ապա սա հենց ձեզ համար է։ Այցելեք թեշ խոհանոց Facebook-յան էջ և լրացրեք հարցաթերթիկը կամ ուղարկեք ձեր ինքնակենսագրությունը teshkhohanots@gmail.com postin ու ստացեք հետաքրքրաշար շոուի մասնակիցը դառնալու բացառիկ հնարավորություն։ Հեռուստանախագծին կարող են մասնակցել 16 տարեկանից բարձրանցիկ, որոնք չունեն խոհարարական կրթություն։ Հաղթողին սպասում են լավագույն խոհարար պատվավոր տիտղոսը, ուսուցում խորհրդարական արվեստի և հյուրընկալության ակադեմիայում և իհարկե թեժ մրցանակ 5 միլիոն դրամ։ Հայտերն ընդունվում են մինչև հուլիսի 1-ը։ Մանրամասների համար զանգահարեք 043 05 30 20 հեռախոսահամարով։